Շուրջերի հետ կապված, հա։ Քանի տարի է արդեն ջերմոցները կան։ Եվ ինչու հենց լոլիկ։ Դե սրան ենք սովորել, դες ենք աճում։ Մինչև այս որտեղ էիք, էլի փորձ ունեիք, այսինքն։ Դե դες չունենք, ընդհանրապես փորձ ենք ծերել։ Եվ իսկ սա որ տեսակինն է։ Ինչո՞ւ մա շատ անտանը։ Լոլիկ է դիտես քո։ Սա մաֆիտոս։ Մաֆիտոս է սենց է լինում, սուրճայրեր է ունենում մաֆիտոսը։ Եկստանում արտադրանք դա։ Երեք հերու չեն գնում, այդ եկեք։ Ուրեմն դեթի հարաբերական այլ։ Նայեք, էլ ինչ կտարի ացուն այդ էլ կապնի։ Երեք քաղաք երեք։ Իսկ մենակ Հայաստանին սպասարկում, թե արտահանում եք։ Ես չեմ խնդրում։ Իսկ այդպես կարելի է ուտել, թե պետք է լվալ։ Իսկ հիմա այս բերքը մի անգամ տվեց, այլ ինչքան նկատում եմ, քանի անգամ է բերք տալիս։ Հա։ Շատ սիրուն է, ապրեք։ Որ ցերեկով հերիք չի ներխուժեցին։ Լավ եք։ Մենք համո՞ւմ ենք։ Հա՞։ Անեք։ Աշխատում։ Ուհ, դուք եք մշակում, հա՞։ Ոնց որոշեցիք, որ հենց ջերմոցային աշխատանքով պետք է զբաղվեք։ Կարտավոր ախտում կան դերերից։ Ձեր ազմակերպելը։ Ամեն գնա, արի։ Ուղիղ քայլի գնա։ Գնա, Ռաֆի։ Ես ու դու կգնաս։